Եվ անմիջապես մեր ոսկեվազյան երկրորդ տեսանյութն եմ սկսում։ Նորից բարև ձեզ, սիրելի բարեկամներ, մեղուներին են գնացել մեր հյուրերը տեսնել Սամվել Միրզախանյանի հետ, իսկ ես, ինչպես խոստացել էի, ձեզ ցույց կտամ, թե ինչպես է շեֆ խոհարարը պատրաստում հայկական խաշլամայի մի տարբերակ։ Գնացինք։ Ծանոթացեք, խաշլամայի պատասխանատու Խաժակ Սարգսյան։ Խաժակը ռեստորանային բիզնեսի մեջ է։ Կպատմեք ինչ բիզնես է, չեմ ուզում ես ասեմ ամեն ինչը։ Դոլմա ռեստորանի հիմնադիր տնօրենն եմ։ Գտնվում է Դավիթ Հաշենում։ Շատերի կողմից արդեն ես արդեն կադրից դուրս ասացի, որ շատ ենք սիրում։ Հասցրել են սիրեն, ճանաչեն մեր ռեստորանը։ Սկսած իր տեսքից, արտաքին, ներքին ինտերիերից, հայկական տոլմայից սկսած։ Տոլմաներից։ Հա, տոլմաներից։ Ավել տեսակի տոլմաներից, ավանդական։ Իսկ դուք ունեք ինչ-որ կայք, որտեղ կարելի են ծանոթանալ, ով չի իմանում։ Դոլմա Երևան կետրու կայքն է, որտեղ եւ ֆոտոգալերեյան է, որտեղ որ մենյուն է ցուցադրված եւ Instagram, Facebook Դոլմա Երևան։ Հավաքեք կգտնեք։ Ինչպես են պատրաստում հայկական խաշլաման։ Սա արդեն մաստեր շեֆն է, ձեզ ասում, այսինքն պրոֆեսիոնալ խոհարարը։ Խաժակ, կարող եք մեկնաբանել ինչ եք անում։ Գառան խաշլամա, ամառային ձևով, բանջարեղենով, ամեն ինչ ասված է հենց ամառային։ Դուք եք ընտրել բոլոր բանջարեղենները։ Այո, այո։ Ամեն մեկը նկարած, կարծես։ Այսինքն, որ համեղ ստացվի, բանջարեղենը եւ ընդհանրապես մթերքները պետքա լինեն նկարած։ Հա, կարելի ասել։ Հատուկ ընտրված։ Հատուկ։ Մենք նկարեցինք սկիզբը, դուք եփեցիք, միսը կողքն ա դրված։ Միսը չենք եփել։ Հա։ Միսը թեթև տաք ջրով խաշել են, որ են ավելորդ համ ու հոտը քափը, հա, դուրս գա։ Հաստորեն։ Խաժակ ստացվում է մոտը տապը։ Այսինքն մի քիչ տաքացավ։ Այո։ Դուք հենց սկսեց քափը դուրս գալ, դուք արդեն հանում եք։ Ու դրա համար միսը մսաջուրը շատ մաքուր է լինում։ Բոլոր ֆիրմային գաղտնիքները հանեցիք ջրի երես։ Չպիտի ասեի։ Կատակ եմ անում։ Կոնտենտ չենք սարքում։ Հա, չէ, կոնտենտ ենք օրգանիկ լինի, էլի։ Խաժակին էլի մի հատ կրուպնի։ Բայց մենք շփոթեցնում ենք, քանի որ բացի բուն մթերքներից, որ օգտագործվելու են այս խաշլամայի մեջ, կան ուրիշ կողքից մթերքներ։ Այդ պետք չի նկարել արդեն։ Ինչի կարողա խնձոր են դնում, բանան են դնում։ Չի նկարել այդ։ Խնձորը երեսն է դնում։ Հացրել է, բայց ցույց տա։ Սուջուխը բա։ Այսպես բանա դնելու, բայց չի հելը չի ասել։ Այդ ինչ մինի է։ Հա։ Դա դնեմ մի քանի հատ։ Հե։ Թթվաշ խնձորով խաշլամեն։ Գիտես ինչ բոմբ ալնում։ Բա вообще խնձորը չէ, շնորը որը նման է թթում։ Ցմես մեջը։ Համոզված եմ խաժակ։ Նախորդի որ ասեցի խնձոր են դնելու, մարդիկ մտածեցին, որ կատակ եմ անում։ Չէ, իրականում դնում են, թթվաշ տեսակի խնձոր կա, դնում են։ Սիմիրենկոն, երևի։ Կամ էլ երևի սերկևիլ։ Չէ, սերկեֆիլը սովորենք տոլմաներին դնում։ Իսկ առանձին սերկևիլով տոլմա ձեր մոտ սարքում են։ Միայն սերկեֆիլով։ Այո, Չէ, սերկեֆիլը եփելուց դնում ենք մեջը։ Նորից կրկնեմ, որ Խաշակը դոլմա ռեստորանի հիմնադիրն է։ Այո։ Եվ այնտեղ տարբեր տեսակի տոլմաներ են ունենում։ Ոչ միայն դոլմաներ, ասել։ Էլ ինչ։ Լիքը տեսականիներ ունեն, շատ։ Այստեղ իքիբիրի էժանել հաշվում են։ Էդ էլ իմացան։ Չէ, էսի թոքու ջիգարն է։ Ինչ եք անելու, խորովելու եք։ Այո։ Ես կարծեցի ժենգյալով հացա լինելու առ։ Ժենգալով հացը մսով չի լինի։ Ես ասել եմ այս սերմերը ոչ է թափել։ Սաղ գախ։ Դիվարի սերմերը, հա։ Սաղ գախնիկները ասեցին։ Որտեվ են սերմերը, բայց ուր ամանը չկա։ Հեսա։ Հեսա ես ֆիքսել եմ։ Չէ, բուլղարականների։ Մի հատն էլ կարմիրը կա։
արդեն ուրիշ բան եք Եթե նվարտուտան կնեղանա։ Ինքը սերմերը հավաքում է ցանելու համար, նկատի ունեք։ Իսկ ինչի ճաշերի մեջ սերմը չպիտի ընկնի։ Այդպես թեորիա չկա, որ չպիտի ընկնի։ Լուրջ, ահա, պատճառ կա, հաստորեն։ Կարևորը բալիկ օրիզի նման Մյունխհաուզենի գլխից չի աճում։ Դա կարևորը կոլեկտիվ աշխատանք է։ Այո։ Բարակ մարդ չլինի։ Մեկը ջուրն է տալիս, Հիմա մյուսը միսն է, ես լվանում։ ձեզ կխնդրեմ այն համեմունքները տաք, էլի։ Պարզվում է համեմունք էլ են լցնում։ Իսկ ես գիտեի միայն կանաչի են դնում։ Գառան միս։ Համեմունքներից կարմիր պղպեղը տեսանք աղացած, աղը։ Բլուզներով Մի հատ խանգարեմ։ Չեք խանգարում դուք, հակառակը։ Ինքը շեֆն է, դուք էլ սուշեֆն եք։ Բայց ոնց հասկացա սուշեֆները շատ են։ Չէ։ Կարևոր է խանգարող բզեզից չլինել, չէ՞ խաժակ։ Այն որ անընդհատ ականջի տակը գալիս է։ Բզ արի նկարեմ։ Բայց արդեն հոտը գալիս է անտիր։ Առանց աղես խաշեսի։ Հա, Խաշակի հոտն է։ Աղա շրջը։ Հա։ Շատ սրտով է սարքում։ Բարը շրջը։ Էլ ինչ համեմունք է։ Չէ, համեմունք զոտ։ Աղու կարմիր բիբար։ Կանաչի չենք լցնում։ անոչին տակն են դրել։ Ինչ կանաչի են։ Այդ գախնիկ չի, չէ։ Չէ, սամիտ ու մաղադանուս։ Սամիտ։ Չէ, հերիք այն աղը դուր։ Իսկ ես գիտեի համեմ են դնում, փաստացի սամիտ էլ կարելի է։ Ну, բան։ Շատ չի։ Չի։ Ճաշակի հարց է։ Ես օրինակ չեմ արել համեմը։ Համեմը հետո ուտում եմ։ Հա։ Ուղղակի որ սամիթը շատ ուժեղ համ ունի։ Ես կարծում էի, որ օրինակ ձկնատեսակների ռակերի այդ խեցգետին էլ վերացավ։ Դրա մեջ էինք սամիտ լցնում։ 4 սամիտը օգտագործում են ձկնային ուտեստներ եփելուց։ Այսի պոշնին, հա։ Բայց ոնց անել, որ իրանք հոտ չունենան։ Հոտ չունեն։ Սպეციფიկ մեկ լինում է։ Որպես է կա։ Թեթև կարան։ Խանգարեց ծուխը մանղալի։ Ինչքան եթե ուզում եք մսից մաքսիմալ հոտ չգա, այդ ամիսը պահեք ջրում ու երկար ժամանակ։ Այսինքն ոչ թե պարզապես լվակ, այլ իրան թողում եք ջրի մեջ մի քանի ժամ։ Օրինակ ես ջերմուկի մեջ եմ դնում։ Ղարաբաղները պիտի մեր Ղարաբաղի ամենաուժը խանավչի մասն է։ Գրակը հացավը բախը կախելա, տաշին քիչ գրակն է։ Ասել եմ, բացախի չեղավ, Պահ, կարտոշը չկա։ Պա, բասմի կարտոֆիլ չի գնում մեջը։ Մեջը չի գնում, երեսն է գնում։ Հա։ Տեսնում եք ժողովուրդ ջան, բանասեր, լրագրողներ, սովորեք, ամեն բառն իր տեղում պետք է լինի։ Հանկարծ տակը մեջտեղը չլինի։ Մենք ձեզանից ենք սովորել։ Ահա։ Բայց այս խնձորի գաղափարը ես տվեցի։ Խոստովան ենք։ Եղա ֆրանսիական խաշլանը։ Չէ, ընտիր, այդ խնձորից եթե իհարկե այդքան մնա, ինձ էլ կհասնի երևի։ Խոջան ասրեձինը խաժակ։ Փող չի ունենում շատ, գալիս է թեյարան, չայխանա։ Չայխանշիկի այդ մանղալի մոտը մի հատ 4 հաց է ունենում սունկեն։ Հանում է, պահում է այդ խորովածի վրա, որ չայխանշիկը անում է, վրախի վրա։ Հետո ուտում է այդ 4 հացը։ Իսկ հիմա գարեջուր է։ Ուրա, ես։ Տեսակ ջուր չենք լցնում, այլ գարեջուր։ Չենք գովազդելու թե ինչ գարեջուր է։ Գիտե պես այնքան գեղեցիկ ուռենի է։ Չենք գովազդում։ Չէ, գարեջուրը։ Ահա, արդեն Մեղրի հանեցի։ գարեջուր է, հաթերք ֆուդի կողմից արտադրած։
Գաքստե գարիջը հապտեման սրա։ Ու գարեջի բանը մեղրի գինի խմել եմ ես։ Ժողովուրդ, եթե սրանից հետո խաժակը ինձ չհրավիրեց իրանց դոլմանը ռեկլամ անելու, Ես հրավիրել եմ, արդեն հրավիրված եք։ բայց հենց պատրաստելու ընթացքը Անունը մոռանում եմ։ ինչ որ մի ուտեստ։ Վիլեն, ասեք, Վիլեն։ Ահա, 1 լիտր լցրեցինք գարեջուր, Նա հաջորդ մյուս լիտր։ երկրորդ լիտրը։ Վերջ այդ Խոջան Ասրեդինին մոտենում է չայ խանշիկը, ասում է, բա վճարի։ Ասում է ինչի համար, ասում է ոնց թե։ Կրակից վրա հացը թաթախեցիր, այդ հոտը գնաց վրան։ Ասում է տենց է Խոջան Ասրեդինի։ Նա բանը Մոլլա Նասրեդին հայերեն։ Ասում է լավ։ Ձերքը ինչ որ տենց մանրադրամ է լինում։ Վերցնում է ականջին սեն շխ կացնում է խաժակ։ Ասում է լսեցիր։ Ասում է հա չայ խանշիկը։ Վերջ ասում է ես հոտ քաշեցի դու էլ խշխշոցը լսեցի։ Հիմա իմնա կհասնենք ես յուտի։ Քանի ժամ է պետք։ Քանի ժամ։ 1.5 ժամ։ Ինչքան։ 1.5 ժամ։ Կհասցնենք։ Այսինքն շարում է։ Ահա, գնացինք։ Նեսը հազները սամների ջետակից է։ Հա։ Ճիշտ է, ես էլ նկատեցի։ Հեսա։ Այո։ Մարիամ, այդ ինչ է սարքում, այդ ինչ սիրոպ է։ Ինչպես բացել բանկաները, երբ բացիչ չունես։ Մարդկա ասում է, վայ, ես նախապատրաստականը մի ցույց տվեք, բայց սա է բնականը։ 1 ժամ եփում է, չէ։ Ժամ ու կես։ Երեսից կարտոֆիլը Ահագին նստել է։ Հավաքում եմ երեսից կարտոֆիլը սկզբից։ Հետո նոր տակի մսերը։ Այս կարտոֆիլը մսի գոլորշիով է եփել։ Ջրի մեջ չի եփել։ Բուղի վրա է եփել։ Էսի խնձորն է։ Այն հայտնի խնձորը, որ ասցինք խնձորել ենք լցնելու։ Ես էլ են մյուս հայտնի խնձորն է։ Մի քիչ է գարեջրի հոտնա գալի խաժակ։ Օ, բայ դի պիտի գա։ Բահ։ Այնպես որ ամեն տարի համեցեք օգոստոսին գաստրո փառատոնա լինելու Արցախյան համով։ Բայց ես խաշլամա չեմ եփելու այդ օրը։ Բա, Գալու եմ ես վայելեմ։ հա դե։ Ուղղակի առիթից օգտվեցի, ասեցի։ Մենք դեռ ձեր խոհանոցը պետքա նկարենք։ Խոսք ենք տվել մեր դիտողներին։ Ինչ որ մի հետաքրքիր ուտեստ ոնց եք պատրաստում, որ ձեր մենյուում կա։ Հա? Լավ չի։ Հա, իսկական է, Ահա։ Օրինակ այդ տոլմաների տարբերակների մասին կարանք ներկայացնենք։ Ես կուզեմ հանրությանը նաև հայտնի դարձնենք այն Տ-ի եւ D-ի տարբերությունը, որ ասում են տոլման հայկական է, դոլման թուրքական է։ Որ չարաչար սխալվում են էլի մեր ժողովուրդը։ Երկուսն է մերն է։ Եթե մենք ասում ենք դոլման թուրքական է, նշանակում է մենք ոնց որ թուրքերի տեսակետը առաջ ենք տանում, օգնում ենք իրենց այդ տեսակետը առաջ տանելու։ Իսկ մեր կայացած դիվանագետները շատ են գրում, որ դոլման թուրքական է։ Ոչ հարգելիներս, դոլման հայկական է, եթե դոլման թուրքական լիներ, ինչ եք ասում գնում ենք դալմամոլ, դե ասեք գնում ենք տալմամոլ։ Դալմամոլ այս դոլի բառն է, իսկ դոլի խաղողի տերևն է, իսկ դալմայի այգիները եղել են խաղողի այգիներ։ Դա ուրարտական ծագում ունի, ուդուլի, որը կոչվում է խաղողի ծառ, խաղողի ճյուղ։ Ու տես դարձել է դոլմա։ Դոլման էլ է հայկական, դոլման էլ է հայկական։ Ինչպես Ուրարտուն, Արարտան եւ Վանի թագավորությունը նույնն են։ Արատտա։ Այո։
Դե դա եկել է լեզուն չիմանալու պատճառով, նաև Բարբարներում էլ նայած որ բարբարում ինչ բառ է կիրառվում, չէ։ կարծես միսը եփել է, հա, ոսկորա հանա լինում, թե դեռ շուտ է։ Այս սեղանակիցները ասում են ջուրը նա այդպես ֆրթծրու։ Այսինքն հույս ունեն, որ ջրով է։ Խաշլամին ջուր չեմ Խաշլամին ջուր չկա ախր։ Խնդրենք այս ամաններից բերի արդեն։ Երբ ինչ որ մի բան ուտեստների մասին նկարում ենք խաժակ, միշտ լինում են տարակարծություններ, որոնք մատուցվում են մեկնաբանություններում, այնպես ոնց որ այդ 100% ճիշտը միայն դա է։ Գիտեք, օրինակ, եթե մարդ միտեղ մի ուտեստ առաջի անգամ ուտում է, ոչ ճիշտ եղանակով պատրաստված, հետո ուտում է այդ ուտեստի ճիշտ եղանակով պատրաստվածը, իրան թվում է, որ այդ ճիշտը սխալ է, առաջի տպավորությունն է, մարդու վրա շատ մեծ, ոնց ասեմ, ազդեցություն ունենում։ Դրա համար այդ սպորները միշտ էլ եղել են, կան ու կլինեն։ Բայց որպես խոհանոցին մոտիկ մարդ, դուք ընդունում եք այդ տարբեր տեսակետները։ Չընդունել նշանակում է չընդունել հանրության կարծիքը, պետք է միշտ հաշվի առնես։ Ճիշտ են, սխալ են, պետք չի հետները վիճել, ընդամենը պետք է իրենց ճիշտը հրամցնել։ Սեփական փորձով, ապացույցներով, էտա։ Ինձ թվում է դա ավելի շատ միմյանց նկատմամբ հարգանք ունենալ կամ չունենալուց է, որ ընդունում ես մեկի կարծիքը կամ ձևը, որով պատրաստվել է, կամ չես ընդունում։ Երևի չես հարգում, անընդհատ ուզում ես ինքնա, չգիտեմ, հաստատվել բառը երևի։ Ես ասում եմ, դու որպես խորհուրդ էլ էլի, լսեք բոլոր կարծիքները, ինքներդ որոշեք, ընդունեք, թե չէ ի գիտություն։ Ահագին էլ կարտոֆիլ եղավ։ Հիմա նորից մնալու է մի քիչ, հա։ Պակից ուզում եմ հանեմ տեսնեմ եփելա թե չէ, որտեղ մեր ժողովուրդը արդեն վրազում են։ Մենք խաշլամայի կարտոֆիլը խնդրենք Տաթևին փորձի, տեսեք համով է, բայց անկեղծ։ Խմելուց առաջ թե Կենացնել։ Միջև կենաց խմի, ես կարամ ձեզ փորձեմ ասել։ Արդեն եկավ էսկոմ, էկրանից էսկոմ եկավ։ Կարտոշկից լավ բան։ Ինձ էլ հասավ։ Տաթև ջան։ Անուշ։ Աղ չկարի դեպ։ Չարել են կարտենում են։ Ապա միշտ չկա, մենակ կարտոշկա է, սա։ Հումա, չի է բախտեր։ Ուտելու բան, հա։ Կարա մի աման միսը բերեմ քաշ քշեք։ Տիկ, բերեմ ծիկ տանք, ապեր միսը։ Խաժակ, ես առաջարկ ունեմ։ Իմ կարծիքով այն միսը պետք չի, որտեղ մսի համը կարտոշկի պետք է։ Ժողովուրդ ջան, շատ երկար սպասեցինք մինչև խաշլամեն եփի ու անպայման ուզում եմ, որ հենց եփողի հետ համ տեսենք, ձեզ էլ փոխանցենք, համ էլ էս հրաշք մայրամուտ չի, բայց արդեն մոտիկ է մայրամուտին։ Այնքան հավես է, այնքան լավ է։ Ես շատ եմ նեղվում քաղաքային պայմաններից, ասում եմ, մտնում ենք այդ բետոնների տները ու դուրս չենք գալի։ Խաժակը արդեն ասում է, որ պատրաստ է, խաշլամեն։ Եկավ ժամը փորձելու։ Տա-դա-դա-դա-դամ։ Անով այփել, օպա։ Հոտը լավ է։ Կարևորը գալիս է։ Ինձ թվում է մեր դիտողին էլ այդ հոտը հասավ։ Ես ամենաշատը էս փայտի հոտն եմ սիրում։ Ինչ էլ էփես խաժակ, կրակի վրա, չէ, փետի վրա։ Լավ է, չէ, ստացվում։ Հա։ Հոտը լավ։ Ապա։ Էս տնավարի անենք էլի։ Հա բա ոնց։ Պոկեմ։ Վայ։
Շատ համով։ Տոք չէր շատ։ Ես սովոր եմ տաք ուտելու։ Լավ է։ Всё։ Դե ուրեմն լայքում ենք։ Շատ համով։ Հա։ Ու բարեմաղթանքներով։ Դոլմայի էջին էլ բաժանորդագրվում եք, որ Դոլմա։ համով ուտելիքները տեսնեք։ Դոլմա, Այո։ էլի դոլմա։